Լավ, այսօր մեր մեջ նոր մարդիկեր կան, Աստված օրհնի ձեզ, ովքեր նոր են մեր մեջ, եւ ուրախ են միշտ նոր մարդ տեսնելու։ Ուրեմն Ղուկաս 16-րդ գլխից պիտի կարդամ։ Ես նյութս ուրիշ էր, բայց քանի որ շատ հապճեպ եղավ, և որոշեցի այստեղից կարդամ ձեզ, և մի քիչ խոսենք սրա վրայով, քանի որ մեռելների հարության մասին շատ չենք խոսացել։ Ուրեմն հարուստ մարդ կար, որ ծիրանի ու բեհես կակներ, և ամեն օր փառավորապես ուրախություն կներ։ Ղազարոս անունով աղքատն կար, վերքերով լեցուն վրանը դրան առջևը դրված էր։ Անկը փափակեր հարուստի սեղանին, ընկած փշերով անկը իր փորը լեցնեն։ Շուները կուգային և անոր վերքերը կլիզեին։ Աղքատը մեռավ ու հրեշտակները Աբրամի գոքը տարին զանիկը, հարուստան մեռավ ու թաղվեցավ։ Երբ դժող տանջանքի մեջ էր, հարուստը իր աչքերը վերցնելով հեռույս տեսավ Աբրահամ ու Ղազարոս անոր գոքը հանգիստ նստած։ Այն ատեն աղակեց ուսավ, հայր Աբրահամ, ողորմենից յուղրկե Ղազարոսը, որպես իր մատին ծայրը, որ ջուրը ցածխե ու զովացնե իմ լեզուս, վասնզի այս բոցի մեջ կտանջվեմ։ Աբրահամ ասավ, որդյակ միտքդ բեր, որ դու քո կյանքիդ մեջ քու բարիքներդ առի նույնպես Ղազարոսը չարիքները, իմանի կհոսկը մխի թարվի ու դու կտանջվես։ Այս ամեն բարենզատ մեր ու ձեր մեջ մեծ անդուն մկա աստված, որպեսի ձեզի անցնել ուզողները չկրնա, ոչ էլ ատկե մեզի գալ ուզողները անցնեն։ Արարսա, ուրեմն կաղաչեմ քեզի, հայր, որ զանիկա իմ հորս տունը ղրգես, քանզի 5 եղբայր ունեմ, որպեսի երթա անոնց վկայություն տա, որ չլա թե անոնք այլ այս շարժարանքի տեղը կան։ Աբրահամը ասավ անոր, անոնք Մովսեսն ու Մարգարեներն ունեն, թող անոնց մտի կնեն։ Արարսա, ոչ, հայ Աբրահամ, եթե մերելները մեկ անոնց երթա, պիտի ապաշխարեն։ Աբրահամը ասավ անոր, եթե Մովսեսին ու Մարգարեները մտիկ չնեն, չեն ներ, ուրեմն մերները մեկը հարություն անելու լավ պիտի չհամոզվեն։ Այս մենակ հենց Ղուկաս ավետարանի մեջ է գրված, ու մեկ էլ միակ դեպքն է, որ դժողքի մասին խոսում է Տեր Հիսուս, շատ է խոսած, բայց անուններով, ուրեմն սեսի առակ չի, որտև անուններ է տալիս, Ղազարոս անուն և այլ Աբրահամ, իրական դեպք է, և այս դեպքի մասին պատմեց Հիսուս, դրանից առաջ շատ առակներ պատմեց, խորամանկ տնտեսի առակը պատմեց, հետո պատմեց անարակ որդու արարակը, կորցված ոչխարը, անարժեք աղաշակը լինելու գելը, մեծ խնջույքի առակը, եկավ ստեղ հասավ փարիսեցիներն ալ, որոնք արծաթասեր էին, այս ամենը լսելու կքամարեին զանիկա, Հիսուս ասավ անոնց, դուք եք, որ մարդկանց առջև ինքնից կարդարացնեք, բայց Աստված գիտի ձեր սրտերը, և հանդիմանելուց հետո այս բանը պատմությունը պատմեց իրանց, որ սենց դեպք է եղել, և անձերը, որ այդ դեպքի մասնակից են, սրանք են։ Պատմությունը երկու անձի և երկու վայրի մասին է, երկու անձի, աղքատ Ղազարոսը և մեծատունը, և երկու վայրի մասին է, երկու տեղ, մեկը, որ կոչվում է Աբրահամի գոքը, մեկն է կոչվում է դժող կամ Հադես, եբրայերենով Հադես են ասում, և դժողքի իրական լինելու մասին է խոսքը, որտեղ մարդիկ չեն էլ հավատում դժողքին, ասեն Եհովայի վկաներն էլ նրանք էլ չեն հավատում, որ դժող կա։ Եվ այս դեպքը շատ իրական դեպք ա եղել, որ Հիսուսը խոսացել է սրա մասին։ Հիմա հարուստ լինելը մեղք չի, ոչ մեկ չի ասում, ավետարանը չեն կարդում, որ հարստություն ունենալը մեղք ա, բայց հարստությունով պարծենալը, հարստությունով հպարտանալը, գոռոզանալը մեղք ա։ Ոչ, Աբրահամը հարուստ մարդ էր, այսօր շատ հարուստ հավատացյալներ կան, մարդիկ բժիշկ են, փաստաբան են, բիզնեսմեն են, բայց իրանց հարստության հետ միասին Աստծո են ծառայում, այդ հարստությունը բերում են դնում են
տերոջը ոտքերի արջև, ասում են, տեր ջան, դու ես տվել, դու էլ ասա ոնց օգտագործենք, ոնց անենք։ Եվ այդ հարստությունը չեն օգտագործում իրենց անձին, մանին, երևնալին։ Ընդհանրապես հարստները երկու մեծ պրոբլեմ ունեն։ Մեկ թշնամի ունեն հարստները, երկրորդն էլ հարստությունը մարդու անձը բարձրացնում է, եթե ասենք, օրինակ, հարուստ աղքատի հետ ոնց կարող ընկերություն անել։ Չի կարող, թե աղքատը պիտի անցած փողոցի, այս հարուստից հարուստը ձեր չի տալիս այդպես։ Ընկեր, հարուստ առանձին ապրում, հատուկ ձևի է սնվում, հատուկ ձևի է ակնվում, հատուկ շրջապատ ունի, հատուկ մարդկանց հետ է շփվում, իմ ասած, դե հարստությունը իրան ստիպում է այդ բաները անել։ Եվ այս մարդն էլ այդպես էր, այս մարդը անուն ուներ, անունը հիմա չգիտեմ, Վազգեն էր, Սարգիս էր, Խաչիկ էր, ինչ էր, չգիտեմ, բայց գրված չի, հետաքրքիր, ինչի գրված չի, աղքատի անունը գրված է, Ղազարոս, Ղազարոս, որ նշանակում է, անօգնական, այս մարդու անունը գրված չի, բայց երկրի վրա, այդ հարուստին ճանաչում էին, չէ՞, անունը մեծատուն էր անունը, կարող է նույնիսկ մականուն էլ ուներ, կարող է մականուն էլ, տես մարդ չկա, որ մի հատ հիմա հարուստի անուն տանք չճանաչեն, ասում ես Բիլ Գեյթս սաղ գիտեն, միլիոնատեր մարդ է և դրա համար շատ մարդիկ կան, հարց էստեղ սա է, որ երկնքից և որ ասված նայում է, այդ հարուստին չի ճանաչում, և այդ հարուստի անունը կենաց գրքի մեջ գրված չի, որպեսզի ասի այս մարդը, երկինքը չի ճանաչում, բայց Ղազարոսի անունը, որ գրված է կենաց գրքի մեջ, ճանաչում է, դրա համար ասում է, որ հարուստ մարդ մկար, մի հատ հարուստ մարդ էր, որ կարմիր և բեհեզ էր հագնում, գեղեցիկ հագնում էր, այն ժամանակվա մոդայով, բանով երևի հագնում էր, հոգևորի կերպարանք էլ ուներ, երևի զոնթիկ պահ ուներ, այսօրվա նման, որ ասենք թիկնապաներ ունեն, հեռախոս բռնող ունեն, զոնթիկ բռնող ուներ, մեկն էլ հովացնում է, հարուստ մարդը պայմանները նեցա, որ ինքը պետք է անհանգիստ չլինի, իմ ասակ, ժիվո երկնդիշին էլի, իմ ասակ, այդ բաները ուներ, վայելում էր և ժողովուրդը ճանաչում էին, հատուկ բարևներ էին տալի, ձեռքն էին համբուրում, հարուստ մարդ էր, ասում են Երևան մոտ հանկարծ մարդ էր, մի օր նեղ ընկնենք, մեզ մի բանով կօգնի։ Հիմա երկինքը չի ճանաչում, երկրի վրա ճանաչում են, բայց երկրի վրա աղքատին չեն ճանաչում, այդ հարուստին ճանաչում են, այդ հարուստ մարդին ճանաչում են։ Եվ կարևորը սա է, ես ասես դուք ուրախացեք, որ ձեր անունները կենաց գրքի մեջ գրված է։ Իսուսին էլ այս աշխարհը չճանաչեց, չընդունեց, աշխարհը մերժեց։ Եվ ամենաանհասկանալի և գայթակղող անձը այսօր Իսուս Քրիստոս ինքն է։ Մարդիկ սատանային պաշտում են, Բուդդային պաշտում են, ամեն ինչ պաշտում են, հենց գալիս Աստծո որդին, որ իրենց համար կյանք դրել, այդ հրյան, այդ էսի և այլը, և ամեն տեսակի անուններ են տալիս Հիսուսին։ Ուրեմն մեր համար կարևոր ինչ է, կարևոր, որ երկինքը մեզ ճանաչում է, երկինքը գիտի քեզ, ճանաչում է, և երկինքում անունդ գրված է, և երկինքը ասում է, ճանաչում է, բոլորից գիտի մեզ։ Երկրորդ Կորինթացի 8-րդ գլուխ 9-ը համարի մեջ Պողոս Առաքյալ այսպես է գրում, 8-ին 9-ը, «Քանզի դուք գիտեք մեր Տեր Իսուս Քրիստոսի շնորհքը, ինչ էր, թե ինքը ձեզ համար աղքատ եղավ, այն որ հարուստ էր, որպեսզի դուք անոր աղքատանալով հարստանաք»։ Գիտեք մեր Տեր Իսուս Քրիստոսի շնորհքը, այն որ հարուստ էր, աղքատացավ, որ մենք իրմով հարստանանք։ Եվ Հիսուս աղքատացավ, այն որ հարուստ էր, իր փառքը թողեց, իր մարմնով հայտնվեց, ծառայի կերպարանք առավ, աղքատացավ Հիսուս, այնքան աղքատացավ, որ մեզի համար մեռավ էլ, և մեզ արդարացնել համար հարություն առավ, և մեզ հարստացրեց, ինչ տվեց, ասես երկինքը գանձդեցեք, մեզ տվեց հավիտենական կյանք, ամենամեծ հարստությունը։ Ինչ օգուտ այսօր կյանքիդ մեջ հարստություն ունես, այսօր մարդիկ հարստությունը պահելու համար էլ
մարդասպանություն են անում, որպեսզի պահեն։ Բայց գիտեք ինչ, Սատանան ասում է, որ Արագած գրքի մեջ այս ձեռքիցը տալիս է, այս ձեռքից էլ վերցնում տանում է, ու բերանը չի գնում։ Եվ հարուստին էլ է այդպես պատահում, ասում է, հովի համար աշխատեցին, իզուր աշխատեցին, չարչարվեցին այդքան, և ստեղծեցին մի բան, որ պետք էր վայելելու ժամանակ իրենց կարծիքով, իրենք ծերացան, կամ էլ քյանսեր ընկան, մեռան, կամ էլ ակսիդենտից մեռան, մեռան գնացին այս մարդիկ, բա հետո։ Եվ այս ժամանակը, որ Աստված տվել էր մարդուն, որպեսզի մարդը իր կյանքի մեջ Աստված գտնի, մարդը զբաղվեց իր մարմնի ցանկություններով։ Աստված չի ասում հավատացյալները պետք այնքան աղքատ լինեն, որ ողորմություն խնդրեն, քավլից է։ Գրված է, որ արդարի զավակը մուրալու չտեսա, հավատացյալների համար է գրված։ Եվ հավատացյալներս մենք աշխատում ենք, ապրում ենք, ստեղծում ենք մեր ձեռքերը, օրտում Աստված, ամեն ինչ էլ ունենք, փառք Աստծո, բայց հարստությունը մեզ համար կյանքի սկզբունք չի, որին հետևենք, մեր կյանքի սկզբունքը Քրիստոսին Աստված է, ես պիտի մի օր մեռնեմ, չէ, հիմա 55 տարեկան եմ, 55 անգամ ինձ ասել են շնորհավոր ծնունդ, մնացելա չգիտեմ ինչքան, 25-30, էդ էլ կասի, բա հետո, և Սողոմոնն ասում է, երանելի են բոլոր նրանք, ով իրենց երիտասարդ ժամանակ իրենց Տեր Աստվածը կգտնեն, երանելի են դրանք, այսինքն գվայելեն Աստծուն այդ տարիների ընթացքում, իմ ասար, ես ա, կյանքն ես ա, և երբ որ մարդկանց էլ խոսում ես, ասում են աղբեր ջան, պարաբանը, մարդը գնաց հողի տակ հետո, մահել նշանակումը մարմնի անջատումը հոգուց, մարմնի տանջատվեց հոգուց, բա հոգիտ ու անձըտ ուր գնաց, ես ա խնդիրը սաղ, ուր գնաց, ինչ եղավ, այդի հոյ նյութ չի, որ վերանա, հիմա ես աշխարը կա, հոգեղեն աշխարը կա, անցյալ օրը մի հատ հրյա բանի էի նայում, ինքը ֆիզիկոս է, թե քիմիկոս է, չգիտեմ, մի խոսքով ինքը զբաղվում էր մարդկանց ոսկորները, որ գտնում են, DNA-ն էր մանգալի, որ այդ մարդու ինքնությունը ճանաչեն, ով այդ մեռնողը, այդ գործով է զբաղվում, և ինչ է այս մարդը հայտնաբերել, հիմա շատ ես զարմացա, շատ զարմացա, ովանց եղբորն ասեցի, չէ զարմացավ, այս մարդը, ուրեմ այդ ոսկ DNA-ի մեջը ասխաթթու գազեր կան, թթվածնային բաներ կան, որոնք քիմիական տարերով իրենք համարներ ունեն, համարակալված են այդ նյութերը, հիմա այդ համարներով, որոնք 17-ը, 10-ը, 3-ը, 5-ը, համարները DNA-ի կոդի մեջից, որ հանում է այս մարդը, եփրայերեն այբուբենի մել ունի տարեր, թվեր, թվերը, որ դնում է, տարերը հանում է, լինում է Եհովա։ Ուրեմն ամեն նկարիչ այդ նկարի վրա ստորագրում է, չէ, օրինակ Ալեքսանդր Սադոյան, հասկանում ենք, որ ես մեր Ալեքս եղբոր ձեռքի գործն է, Աստված էլ է ստորագրությունը դրել է մարդու DNA-ի մեջ, Եհովա, ես եմ քո արարիչդ, ես եմ քո ստեղծողոց, DNA-ի մեջ մարդու, տեսնում եք, և օրը օր Աստված ապացուցում է մարդկությանը, որ կապիկից չեք առաջացել, չգիտեմ, արագիլը չի բերել, ես եմ քո արարիչդ, ես եմ քեզ ստեղծել, ինձ դարձիր, որ կյանք ունենաս, ինձ կործվեցիր, հեռացար, արի, որ կյանք ունենաս, Աստծո ուզածը սա է, նայք էլ է, կարդամ ձեզի, Հուկաս 12-ն է, ժողորդի մեջ մեկը սավանոր, վարդապետ ես է եղբորես, որ մեզ ինկած ժարանգությունը ինձ հետ բաժանի, անարը սավանոր, մարդ, ով զիս ձեր վրա դատավոր կամ բաժին ընող էրավ, և ավելցուս նայցեք, որ ըզգուշացեք ագահությունից, վասնզի մարդու ստասվածներին ավելնալեն կախված չէ իր կյանքը, որ մարդու ունեցվածքից կախված չի իր կյանքը, ապա Աստծուս է կախված,
Թեկուզ հիմա քիչ գիտեմ եկեղեցիները կասում են, չէ, եթե դուք աղքատ եք, դա ձեր խնդիրն է, մենք պետք է աղոթենք, որ Աստված մեզ հարստություն տա, տվել է մեզ Աստված հարստություն, այն որ աղքատ է, հարուստ դեր հակատացա, որ մենք հարստանանք եւ տվեց հոգեվոր հարստություն, տվեց ամենալավագույնը։ Բայց ինչ է լինում հետո, առակ մնալ խոսեցավ անոնց ասելով, հարուստ մարդումը արտերը առատ բերք տվեցին։ Մարդը արդ ունի, հարուստ մարդը առատ բերք են տվել, խաղողա, պամիդորա, ձմերուկա, եմիշա, չգիտեմ, ինչ որ ունի։ Այն կմտածեր ինքն իրեն ու կսեր, ինչ ընեմ, վասնզի տեղ չունեմ, ուր իմ բերքս ժողվեմ, այնքան շատ է, որ տեղ չունել, իշքան տեղ ուներ, լցրել է ամբարները, պահեստը, այդտեղ չունի, եւ իմ ամբարներս քանդեմ, ալավերի մեջ չինեմ, եւ հոն ժողվեմ իմ բոլոր բերքերս ու բարիքներս, եւ իմ անձիս ասեմ, ով անձս շատ բարիքներ ունես, շատ տարիներու համար ժողված հանք չէ, կեր ու խմե եւ ուրախ եղիր, ինչ լավ է, չէ, բայց Աստված ասավ անոր, անմիտ այս գիշեր հոգիդ քեզ մեջ պիտի հանջվի, տեքստ մասեջ գնաց իրան միած, տիրյուն տեքստ գնաց միած, վրաս, նայեց ինչ է, այսօր հոգիդ առնվում է, բա դու ես քան հարստություն ունես, այան Աստված, ամբարը լսվել է, տեղ չկա, այդ աղքատներին տու իրենի գոնասեր տեր Աստված, շնորհակալ եմ ես ինձ, որ տվել ես, ամբարը լսվել է, տեղ չկա, այսպես ենք աղքատները թողուտ են, այն Սարգիս եղբայր Դերմենջյանը կար, հիշում եմ տարիներ առաջ ասում էր, դունքը կարծեք, թե ֆաքսը այս վերջին 20 տարի ելած է, այն ադեր Աստված ֆաքս մղրկեց անոր, ես էլ ասում եմ տեքստ մասեջ ուղարկեց իրան, որ դու այսօր հոգիդ առնվում ա, ինչ եղավ, այդ ուրախությունը մեր հարևան հրանուշը ասածի պես փորը մնաց, մուրազը փորը մնաց, բա դու նայեք լ խոսքերը, ով իմ անձս, կեր խմի շատ օրերի համար, ինք իր վրա ինչ վստահություն, ինչ գարանտի ունի, որ ինքը պետք է ուտի, վայելի, ուրախանա, էլի հարուստ մարդ է, բայց չեղավ էդի, չեղավ, եվ որ երազանքներ են կապում ես կյանքում ես աշխարհի հետ, չէ, բոլորն են ունեն երազանքներ, սենց կանենք, այնպես կանենք, այնպես կանենք, այնպես կանենք, այդ մեր երազանքները դուրս է գալի Աստծո կամքից ու ծրագրից, եւ որ սկսում է գնալ ու տեսնում ենք, որ չեղավ, որովհետեւ այդ ինչ որ մենք երազում էինք, մեզ բաժանում էր Աստծոց, տանում էր այն կողմ, եւ Աստված ուզում է, որ մենք իր խոսքի, իր կամքի մեջ մնանք, եւ այս մարդը այդպես մտածեց, ասեց, որ իմ անձս, իմ անձս, ասում է, կարմիր ու բեհեզի փրպլ էր հագնում մեծատունը, կարմիր ու փրպլ էր հագնում, երևում էր, կարմիր ու փրպլն էլ հոգևոր կաթոլիկ եկեղեցի գույների մեջ ամտնում, իրանք էլ բաները կաթոլիկ քահանաները կարմիր ու փրպլ են հագնում, ծիրանագույն ու փրպլ են հագնում հոգևորները, եւ այս գույները շատ է հիշվում ավետարանի մեջ, որ այս մարդիկ այսպես էին հագնում, եվ եկեղեցին ասես, դու հարուստ ես, բանի մը կարիք չունես, բայց դու չգիտես, որ դու խեղճ ես, կույր ես, դժվարական եւ աղքատ ես, որովհետեւ ճշմարիտ հարստությունը չունես, Լաոդիկեին, Քրիստոսը չունես, Քրիստոսն ամենաճիշտ հարստությունը, ճշմարիտ հարստությունը, այսօր ի՞նչ է փողը, չէ, նայեք հենա, փողը ի՞նչ է դարձել, զիբիլ է դարձել, թուղթ է միատ դարձել, արժեք չունի, ոչ մի բան է, առաջ $100 մի բան կարող էր առնել, այսօր $100 միատ բենզինի թանկ չի լսվում, ի՞նչ է ցույց տալիս, որ կյանքը արժեք իրա, ամեն ինչ կորցնում է, ու կյանքի դժվարությունն ու բեռը մարդու վրա է դրվում, հիմա եթե մարդը 8 ժամ էր աշխատում, հիմա պետք է 18 աշխատի, որ կարողանա իր հոգը հոգա, եւ սատանան այս ձևով խապեց այս աշխարհին ու խապում է, ես չեմ ուզում ասեմ, չպետք է աշխատենք, պետք է աշխատենք, բայց տեսեք ինչքան արժեք է զրկվել կյանքը, ու կյանքը ինչքան դառնություններ ունի, այս աղքատ մարդն էլ Ղազարոս այդ մեծատան դրա մոտ էր նստում, երևի իրան կողոպտողի հենց ինքն էր,
տոկոս էր տվել, չէր կարողացել խլել էր ձեռից, ինչ երեղե, այդ մարդու տամոտ նստում էր, որպեսզի ամեն անգամ տեսնելուց մի բան տա ուտի, ասում նրա սեղանի փշրվանքը։ Այն ժամանակ, որ հաց էին ուտում էս հարուսները, դե պատարակա, քթալ բանի հարմարությունը չկար, հացը թաթախում էին, ճաշի մեջ ուտում էին, և հացի խմորով իրան ձեռքի յուղը մաքրում էին։ Չէ՞ որ խմորը յուղը քաշում է, այսպես մաքրում էին, այս ձեռքերից այս հավաքվածը տալիս էին աղքատներին, աղքատներին էին ուտում։ Ինչ աշճանի նսեմացում էր էլի այդ մարդկանց համար։ Հիմա տեսեք, գրվածը հարուստը մեռավ, թաղեցին, աղքատը մեռավ ու գնաց Աբրահամի գոքը, բայց չի գրված, որ թաղեցին, հարուստը մեռավ ու թաղում արեցին։ Այս աղքատը, որ մեռավ, թաղող չուներ, հետո վերքերով լսված էր, շուները գալիս էին, այս վերքերը լիզում էին, երևի հանգստանում էր էլի խեղճ Ղազարոսը, մի քիչ հանգստանում էր ցավերից, և մեռավ, միգուցե հանեցին, գցեցին դուրս աղբանոցը, մարմինը, չթաղեցին էլ, որ գրված չի, կամ կենդանիները կերան, ով գիտի, բայց ինքը հայտնվեց Աբրահամի գոքը, այս Ղազարոս մեծատուն էր, որ մեռավ, այն ժամանակ ասենք հիմա ոնց է, բարձրաստիճան հոգևոր են կանչում, հոգևորականի են կանչում, որ գա թաղման արարողություն անի, քաղաքը սուքի մեջ մտավ, այն մարդ, մեծատունն է մեռը, գիտեք, ինչ բարեր արար մարդ էր, հատուկ այդ դամբանականը գրվեց իր համար, թե ինչ պետք է արթան, այս մարդը էս արեն, ազգային գործիչ է եղել, էս արեն, բայց ինչ արե Աստծո համար, ոչ մի բան չկա մեջը, մեկ-մեկ մեռելների մասին, մեռնողների մասին այս բաները կարդում, կարծում ես, թե սխալ տեղ ես եկել, այս մեռելը այս բաները չուներ այ մարդ, ես ի՞նչ լավ բաներ են ասում, դե ասում են մեռել է, բան ասեն էլի, գրում են էլի, լավ հայր է եղել, այսպես լավ ամուսին է եղել եւ այլը, բայց տեսնում ես, որ այդպես չի, մեռավ, պետք է մեռներ, այդ հարուստն մեռավ, աղքատն մեռավ, աղքատը հայտնվեց Աբրահամի գոքը, Ղազարոս հայտնվեց Աբրահամի մեծատուն հայտնվեց դժողքում, դժողք, ինչ ա, վայր ա, ինչքան պետք է մնա տեղ, պետք է մնա մինչև վերջին դադաստանի ժամանակ, դուրս պետք է գա մարմնով, դատվի, հետո ծծմով վայրված կրակի լիճը, դժողք պետք է սպասի, Ղազարոսի գնացած տեղը մինչև Տեր Իսուս Քրիստոսը կոչվում էր Աբրահամի գոքը, բայց Տեր Իսուս Քրիստոս երբ որ եկավ, իջավ, այնտեղ գրված Եփեսոս դժողքը, այնտեղ իրեն սպասողներին վերցրեց ու գնացին երրորդ երկինք, այդ տեղը, որ Աբրահամի գոքն էր, հիմա պարապա, մարդ չկա, այսինքն Քրիստոսով ննջողները չեն գնում այնտեղ, ապա երրորդ երկինք, բայց դժողքը լսվելա դժողքը, և դժողքից է դուրս պետք է գան, կայնեն ճերմակ աթորի դադաստանի, վերջի դադաստանի, և աստծո առաջ հաշի բդիտան, բայց իրենք արդեն գիտեն, որ իրենք դժողքում են, և պատճառն էլ գիտեն, թե ինչ են հայտնվել դժողքում, պատճառն էլ գիտեն, որտեղ այստեղ մեծատունը հասկանում է պատճառը, հիմա նայեք այստեղ ամենահետաքրքիր բանը, որ կա, որ պետք է բոլորիս հետաքրքիր սա է, երբ դժողք տանջանքի մեջ էր, հարուստը իր աչքերը վերցրեց, ուրեմն տեսավ, աչքերը վերցրեց, տեսավ, հեռու են տեսավ Աբրահամին ու Ղազարոսին, ուրեմն ճանաչեցել, ոչ միայն տեսավ, ճանաչեցել, այն ատեն աղաղակեց, ուրեմն զայնել ուներ, ուրեմն խոսած, ուրեմն նրանք էլ լսեցին, հայր Աբրահամ, ողորմեինձի ու ղրկե Ղազարոսը, որպեսզի իր մատը, մատին ծայրով ջուրը թաթխի ու զովացնե իմ լեզուս, ուրեմն զգում էր ատակությունը, ուրեմն զգայարաններ էս մարդու, աշխատում է, ինքը գիտի, որ արդեն հայտնվել է դժողքում, և շատերը կարծում են մա նշանակում է, որ գիտակցությունը կորցնել ու ոչ մի բան չհիշել և վերջանել, մարդը սպառվեց, բայց ոչ, նոր սկսում է այլ կյանքը, կամ կյանք հավիտենական, կամ դժող հավիտենական, Դաղաստան հավիտենական, կյանք հետերից նոր սկսում է, բայց որպեսզի չհայտնվեր դժողքում,
իր մարմնավոր կյանքը ունենալու ժամանակ իրեն ասվեց, որ դժոխ կա, իրեն ասվեց, որ դրախտ կա, և իր առջև ընտրություն դրվեց, բարին ընտրիր, Քրիստոսն ընտրիր, լույսն ընտրիր, ավետարան ընտրիր, ապաշխարիր, որպեսզի չհայտնվես այնտեղ, բայց քանի որ մարդը տեսնելով ուզում հավատա, չկարողացավ, բայց ես ասես երանի նրանց, որ չեն տեսնում և հավատում են։ Մարդը ուզեց անպայման ձեր տա, զգա, որ հավատա, ինչպես հրեաները նշան են փնտրում, հույները իմաստություն, բայց մենք ասում ենք քարոզում ենք խաշված Քրիստոսը, ինչը նրանց գայթակղություն է, սրանց էլ հիմարություն։ Եվ այնտեղ ուրեմն զգում այս մարդը, տեսնում է, խոսում է, լսում է, և այս բոլոր իզգայանները աշխատում են, փախոս չկա, հայտնվել է դժոխքում մեծատունը, ինքը գիտի, որ այդտեղից է դուրս գալ չկա, և ասում է, որ Աբրամը, մեր և ձեր միջև մեծ անդունդ կա, մեծ անդունդ կա, բաժանում կա, չեն կարող մեկը անցնել այս կողմ, ոչ էլ մեր կողմից ձեր կողմ, որ գան քեզի օգնեն, հարազատին, բարեկամին, ընկերոջը, եղբորը, քրոջը, անցնի մեկը մյուս կողմ, ինչ սարսափելի բան է, չէ, օրինակ ընտանիքի անդամներից մեկ ընդեղ հայտնվի, Տերը ողորմա։ Եվ ու դու իմանաս, ու տեսնես, ինչ սարսափելի բան է, ինչ սարսափելի բան է, ասվաստա, որ բոլորն էլ ընդունեն Քրիստոսը։ Ապա աշխարհել ինչ է նշանակում, ապա աշխարհել, այս սիստեմից, այս անաստված սիստեմից դուս, ապա աշխարհել չի նշանակում չուտել, չխմել, չհագնվել, ապա աշխարհել չի նշանակում պետք է տանդ մեջ մենակ մնաս, ապա աշխարհել չի նշանակում պետք է զրկվես ամեն ինչից, այդպես բան չկա գրված, թեկուզ այդպես շատերը քարոզում են, ասում են, չգիտեմ, բայց ապաշխարհը նշանակում է այս անաստված աշխարից ու սիստեմից դուրս ապրիր, ապրիր հոգևոր կյանք, հոգի կյանք, ապրիր Աստծո համար։ Այդ անավատը նույն խանութն է գնում, որ մենք ենք գնում։ Ինքը առնում ուտում է, մենք ենք առնում ուտում, բայց ուտելուց առաջ աղոթում ենք, նոր ենք ուտում։ Ինքն էլ է հագնվում, մենք ենք հագնվում։ Իրանը մի քիչ բացվածքը շատ է, մերը քիչ է, և այսպես, ինք ապրում է իր մտքով, իր մարմնավոր ցանկությունով, մենք ապրում ենք աղոթելով, Աստծուն խնդրելով, որ մեզի ուղեկցի իսկ կյանքի մեջ, տարբերությունն է սա, և տարբերությունը գնալով ավելի մեծանում մեծանում է, և տեսնում ենք, որ մեկը հայտնվեց դժոխքում, մեկը հայտնվեց դրախտում։ Ով էր մեղավոր, ով էր մեղավոր։ Ես այսօր քո առջև դրեցի ասպա բարի և չարը, մարդ ազատ կամք ունի որոշելու, դու պետի որոշես, դու պետի ընտրես, այնտեղից հետ գալ, փոխել, ասել փոշմանել եմ չկա, որտև գրված է մեռնելուց հետո գործ խորուր չկա, չես կարող, եթե լիներ բոլորը դրախտ կգնային, Աստված էլ է ուզում, որ բոլորը դրախտ գնան, բայց դրա համար ասում է, որ հիմա պետի ապաշխարես, որտև մեռնելուց հետո էլ չես կարող որոշում կայացնես, վերջացավ, այս մեր քո ջրնին, քո ճանապարհորդությունը ավարտվեց, ուրեմն զգայում վայրա, բայց լա ոնց է ճանաչում, չէ որ մարմինը թաղվեց, այս մարդու մարմին դրեցին գերեզմանը հողի մեջ, բիտոնի մեջ, փագեցին, դրեցին, հողը լսեցին վրեն, ոնց է ճանաչում, ուրեմն մարդու անձը և հոգին էլ կաղապար ունի, որ կարող ենք մեկը մյուսին ճանաչել, բայց դա հոգեղեն աշխարհի համար է, հիմա քանի որ իրանք մարմնի մեջ են մեղ գործը, մարմնի մեջ, հարություն էլ պետք է առնեն մարմնով, որպես այդ մարմնի մեջ, որ մեղք են գործել, մարմնով է դատվեն։ Հիմա ես ձեզ կարդամ, տեսեք ինչ է գրված։ Հայտնության գրքի մեջ է գրված, երկրորդ գլուխ 11 համարը կարդամ, տեսեք ինչ է ասում։ Այն, որ ականջ ունի թող, լսե թե հոգին ինչ կսե եկեղեցիներին, այն, որ կհաղթե, երկրորդ մահին պիտի չվնասվի։ Այն, որ կաղթե երկրորդ մահեն, պիտի ուրեմ երկու հատ մահ կա, միած ծնունդ կա,
երկու ծնունդ կա, մարմնավոր ծնունդ եւ հոգեվոր ծնունդ։ Երկրորդ մահին պետք է չվնասի, նշանակում է, որ այսօր մի անգամ մեռավ, չէ՞, ինքը։ Այն որ մեռավ արդեն մեղավորը, որ դժոխ գնաց, հարություն պետք է առնի մարմնով, դատվի եւ հետո երկրորդ մահը, որը ծծմով առած կրակի լիճը։ Բայց նա որ Քրիստոսով ննջել է, մեկ անգամ մեռավ, հարություն առավ, երկրորդ մահ իր վրա պիտի չիշկի, որտեվ ինքը ազատագրված է Քրիստոսով։ Այլ մահը վրեն պիտի չիշկի։ Հիմա մենք ինչ ենք ուզում, որ Հիսուս գա, ապշտակություն լինի, առանց մահ տեսնելու մտնենք երկինք։ Մահ չտեսնենք։ Հիմա ասում ենք, չէ, մենք թեկուզ մեռնենք, պիտի ապրենք, բայց դե լավ կներ, որ առանց մահ մտնենք, էլ այդ փորձառությունը չունենայինք։ Հիմա սա բոլորն էլ վախենում ենք դրանից, մեռնելուց վախենում ենք, այդ փորձառությունը չունենանք, հափշտակվենք, գնանք երկենք։ Հիմա սա մենք դրան ենք սպասում, Հիսուս գա առանց մահ տեսնելու, կգնանք, կգնանք։ Բայց եթե ննջեցին Քրիստոսով, հարություն առնանք, այլևս երկրորդ մահը մեր վրա իշխանություն չունի, վերջացավ, վերջացավ։ Եղբայրներ, քույրեր, նայեք, մենք, մեր միտքը, մեր ուղեղը սաղ սահմանափակ է, եւ ես եղավ մեղքի պատճառով։ Առաջ այդպես չէր, Ադամ այդպես չէ, շատ խելացի էր Ադամ, այնքան խելացի էր, որ բոլոր կենդանիներին անուն դրեց, բոլոր կենդանիներ, շատ խելացի էր, մեղքը մեզի սահմանափակեց։ Եվ Աստված ուզում է մեզ բերի նորից այն առաջվա վիճակի մեջ, բայց ոչ թե Ադամի, ապա Քրիստոսով, Քրիստոսի միտք ունենալ, Քրիստոսի հոգին ունենք եւ Քրիստոսի նման մարմին պետք ունենանք, եւ մարդը շատ խելացի է, որովհետեւ Աստված իր պատկերով նմանությամբ ստեղծել է, ասեց իշխեցեք եւ տիրեցեք, այդ խլվեց մարդու ձեռքից եւ մարդը դարձավ գերին սատանայի, սատանան դարձավ այս աշխարհի իշխանը, այս աշխարհի Աստվածը, եւ սկսեց մարդու վրա իշխել, այնինչ այդ իշխանությունը մարդուն էր տրված, մարդը պետք իշխեր տիրեր։ Եվ ինչ եղավ, Աստված դրախտի մեջ կենաց ծառն էլ կար, չէ՞, որից պետք ուտեր։ Ադամը արդար էր, Ադամը սուրբ չէր, եւ չէր կարա սուրբ լիներ, սրբությունը մի բան չի, որ պետք իրան տրվեր, դա շատ խորը բան է սրբությունը, դա Աստծո էությունն է, ինքնությունն է, էսենսն է, Աստված է սուրբ։ Հրեշտակները բոլորը ստեղծված են, ինդիվիդուալ, անհատապես ստեղծված են, օրինակ Գաբրիելը հրեշտակին Դանիելի մարգարության մեջ ենք հանդիպում, ավետարանների մեջ են, ինքը մասենջեր է, մասեջ բերող է, Միքայել հրեշտակապետը, զինվորական բան ունի ինքը, ավելի, իր բանը տեսնում ենք պատերազմող, զինվորական բան ունի ինքը, եւ եկեղեցի ապահովությունը, ապահովողը Միքայել հրեշտակապետը պիտի լինի, Հայտության 16-ի մեջ գրված է, որ պատերազմ պիտի լինի, եւ Միքայելի հրեշտակներով դեմ պիտի դրեն սատանային։ Հիմա եթե այս Ադամը ինքը, որ արդար էր, այս կենաց ծառից ուտեր ինքը, հավիտյան կապրեր, բայց հավիտյան էլ արդար կլիներ, սուրբ չէր լինի, բայց երբ ընկավ մեղքի մեջ, ուզեց ուտել եւ արգելեցին հրեշտակները, եթե ուտեր, հավիտյան մեղավոր սերունդ պիտի լիներ ու չմեռներ։ Եվ ինչ եղավ, ինքը արգելվեց եւ դուրս եկավ Ադամը եդեմական պարտեզից։ Եվ Քրիստոսի աշխարհ գալը ոչ միայն եկավ մեզի փրկեց, ապա ինչ որ Ադամին տրված էր, կորցրել էր, հետ բերեց, հետ խլեց, որտեղ Ադամի սատանը խլեց էսի, հափշտակեց, խապեց սատանան եւ խլեց, կողոպտեց Ադամին, մեզ կողոպտեց։ Աստված եդեմական պարտեզի մասին, որ կարծում ես, շատ հրաշալի, շատ գեղեցիկ է եղել աղբյուրներով, լճերով, գետերով եւ այլ, այս ամեն ինչը անիծվեց, անեծքի մեջ ընկավ, եւ Աստված ուզում է հետ բերի այս ամեն ինչը, եւ սատանայից պետք խլել այս ամեն ինչը, Հիսուս եկավ, օրինական ձևով սատանայից վերցրեց, հաղթելով սատանային, եւ այս բոլորը մեզ է պատկում, դրա համար ասում, երկինքն ու երկիրը իր լիությունով իմս է, ինձ առնում, ինձ եք ուզում բերեք,
Երկիրը լիությունով տերոջնա եւ ես այն մարքային ասում եմ որ այս հիմա որ ցանում են մեկ անգամ են ընձնում բայց ժամանակ պետք է գա որ 7 անգամ իր բերքը պետք է տա հայցյան գրքի մեջ ասում ամեն ծառ իր պտուղը ուներ ուրեմն ամեն ծառ պտուղա ունեցե հիմա նա ամեն ծառեր կա պտուղ չունեն ու՞նչ եղավ սրանց պտուղը անեսքի տակ ընկավ երկիրը բայց աստված հենց այնպես ծառ չի ստեղծել որ այդ ծառը դեկորեյշնի համար բերենք դնենք մեր տունը ամեն ծառ իր պտուղն ա ունեցել եւ այն ժամանակ հայության մեջ ամեն ծառ իր պտուղը կտար որ բժշկություն էր մարդկանց ուրեմն պտուղ ուտում էին չգիտեմ գրիպի համար քանսերի համար այս պտուղ ուրեմն երկիրը ինչ օրտնյալ ա եղել եւ այդ վիճակին պետք է բերի եւ մենք այդ փորձառությունը պետք է ունենանք Երկրի վրա 1000 տարի, 1000 տարի երկրի վրա այս փորձառությունը պետք է ունենանք մենք։ Այնտեղ մի հատ խոս կա, ես այս մարգարեի մեջ ասում եմ, եւ ամեն մարդ իր տունքին տակ, իր տանը մեջ պետք է ապրի, այդ ինձ շատ է դուր գալիս։ Ամեն մարդ իր տերիտորիան ա ունենալու ու ապրելու ա եւ օրտնված ա լինելու։ Ինչ որ ցանի, այլևս սով չի լինելու, այլևս դիզիզները չի լինելու եւ երկիրը խաղաղության մեջ ա լինելու, գայլն ու գարիր արետեն արածելու։ Ասում եմ փոքր երեխան կարիճի վրա ձեռքը դնի, բլի չխայթի։ Լերի փոխվելու ա, այսինքն մի բան որ մեր համար անսովոր մի բան ա, բայց այդպես ա լինելու։ Այդպես ա լինելու։ Ես չգիտեմ, կարող է Ադամը առյուծի վրա նստած ա գնացել։ Պարտադրիչ եղի ձիով գնար։ Բայց իր հետ ընկեր են եղել, չէ՞ մոտիկ են եղել, ոչ չի փախել, ոչ չի բանը, որտեղ ինքը իշխանություն ուներ բնույթը այդ գազանների վրա։ Ասեց Աստված իշխիր եւ տիրի եւ գազանները ճանաչում էին Ադամին, բայց մեղքի պատճառով ամեն բան խառնվեց եւ թշնամություն մեղք ու անեսք մտավ երկրի մեջ։ Մարդկանց համար այս ամեն ինչը հեքիաթ ա։ Հեքիաթը եւ հավատում են հեքիաթների որոնք մարդիկ են գրել մենք 37000 տարվա ազգ ենք մեկ ասում է 27 մեկ ասում է 12 որոշ է քանի հազար տարվա ազգ ենք ավետարան ասում է 7000 տարի է մարդկությունը գոյություն ունի եւ այս աշխարհի գիտությունը հպարտ ասես մարդկանց բայց աստված իրեն արժե խոնարհներին շնորհ կտա Ուրեմն այս մեծատունը ուզում էր որ իր աղբերները 5 եղբայր ուներ դժոխ չգան բայց քանի որ ինչի էր ուզում որովհետև եթե դժոխ գային իր աղբերներին ինքն էր քարոզոր աստված չկա բան չկա կերեք խմեք հարստացեք լավ ապրեք որ գային այդտեղ իր կոկորտից մի բռնեին ասեն քու պատճառով մենք եկանք ստեղ Քու պատճառով քու խարոշցությամբ մենք եկանք ստեր։ Հիմա ճանապարհը փնտրում, ասում ա որ Ղազարոսը թող հետ գնա։ Եթե մեռելներից հարություն առնողն հետ գնա, տեսնեն կհավատան կապաշխարեն ու չգան այս չարիքի վայրը։ Եվ Աբրահամն էլ ասում ա որ եթե գրքերը որ գրված ա, Աստծո խոսքը գրված ա, ասում են չեն հավատում։ Մեռելներից մեկը հարություն առնի, ի՞նչ ո՞ս պետք է հավատան որ այդ մեռելներից հարություն առնի։ Ինչ ապացուց պետք է փնտրեն, չէ՞։ Հիմա Խեզ Ղազարոսը ո՞նց ապացուցի, որ ինքը մեռելներից հարություն առել։ Ո՞նց ապացուցի։ Չեն հավատա։ Ինչ ա ուզում ասի, որ անհավատությունը մարդու սրտի մեջ եթե կա, ուզում ա մեռելը հարություն առնի, չի հավատա։ Չի հավատա։ Անհավատը այդպես ա։ Անբարիշտին ողորմություն էլ անես, էլ իր անբարիշտության մեջ կմնա։ Եվ ասես, որ իր սրտի մեջ Աստված չկա։ Ոն չկա, քո համար չկա, Աստված իրականության մեջ կա։ Հիմա տեսեք հլը, մենք այսքան մարդ կանք ստեղ հավաքված, գալիս ենք, ուրախանում ենք, լսում ենք, բայց ինչ ուրախ ենք, որ այս հավիտենական կյանքը եկավ ու մեր կյանքը, մեր տունը, մեր սրտի մեջ մտավ Քրիստոս։ Ինչ ուրախ ենք, որ Քրիստոս ունենք։ Այս աշխարհի մեջ հայտի դեմք չդարձանք, սուպերստար չելանք, հարստություններ չդիզեցինք, չգիտեմ, բայց փառք Աստծո, տուն ունենք, հաց ունենք, ուտելու բան ունենք, չէ՞, կարողանում ենք, ասենք փառք Տիրոջը, մեզ համար ամեն բան հոգած, բայց այն վայրկներ երբեմն էլ գայթակղել է մեզի սատանան, ասել է նա ինի ո՞նց է ապրում, դու ո՞նց ես ապրում, հլը նա ինի
3 տարի ա եկել դու 30 տարի էստես դա էլ այն շուստրի են բա այսպես գայթակղերա եւ մենք այդպես կարողա մեր մեջ վերցրել ենք մեր վրա ասենք արա դե ճիշտ է ասում էլի բայց մի պահ մտածել ենք ես ինչ որ ունեմ ինքը չունի այն հավատքը որ ես ունեմ ինքը չունի այն կյանքը որ ես ունեմ ինքը չունի ես սատանան դա անում ա եւ արելա ու պիտի անի մինչեւ վերջ որպեսզի մեր ընտրած ճանապարհից մեզ հետ կանի բայց մեծ ատունը հասկացավ թե Բուն պրոբլեմը իր այնտեղ հայտնվելու չափաշխարությունն էր, առանց ապաշխարության հեռացավ։ Հիմա մարդը մեռել է, կարևոր ասկի, որ քանան այդ արարողությունը անի կամ մեկը կարդա կամ եկեղեցից կամ մեկը անում են ուղղակի բանի համար, կարևորը որ Այդտեղ խոսան ճշմարտությունը թե ինչ եղավ։ Ինչ եղավ։ Ինչ եղավ։ Ասմա թաղմատուն գնալ ավելի լավ է, քան թե արսանից։ Ինչի՞, որտեղ թաղմատը որ գնում ես, աստծո խոսքն ես խոսում, բայց որ գնում ես արսանից խոսալու բան չունես։ Կոչունքի տուն գնալը, իմանար։ Եվ այդ է, եւ մարդիկ կարծում են թե այս ամեն ինչը խաղոպար է, խաղոպար է։ Լավ։ Երիտասարդ էր, ասված տեսավ, երիտասարդ ես, ուզում ես վայելես, ուզում ես ապրես, թող այդ ժամանակը դրամար հրյաները 33 տարեկան էին դառնում, 30 տարեկան էին դառնում, գնում էին բան, ապաշխարության, որտեղ արսեն կյանքի վայելքները արել են իրանք, գնում էին ապաշխարելու, այսինքն աստված ընդունեին իրանք, տերոջ չդառնային։ Նայեք հլը, տեսեք ինչ է գրված, 1:18-ը հայտության։ Ես կենթանի եմ ու ես անեմ որ մեռա եւ ահա կենթանի եմ հավիտյանս հավիտենից։ Եվ ես ունեմ մահվան ու դժողքի բանալիները։ Ոստի գրե ինչ որ կտեսնեք, զայն որ կա ու զայն որ յետքը պիտի լինի։ Ես կենթանի եմ ու ես անեմ որ մեռա եւ ահա կենթանի եմ հավիտյանս հավիտենից։ Ես ունեմ մահվան եւ դժողքի բանալիները։ Ուրիշ մեկը չունի։ Մեկը չի կարող ազատել, մեկը չունի այդ բալանին, որ դժողքից բացի ու մեկին այնտեղից դուրս քաշի։ Վերջացավ։ Չկա մեկը, չկա մեկը։ Գոյություն չունի մեկը։ Քրիստոս ինքն է, եզակի անձն է, արարից երկնքի եւ երկրի, ըս ամբողջ տիեզերքը ստեղծող ինքն է։ Առանց իմ գիտության ասում ա, ոչ մի բան չի կարա լինի, առանց իմ իմանալու մի բան չի կարա լինի, նույնիսկ քո մազի ճերմակերը, նույնիսկ ծառի վրայից տերևնգները առանց իմ գիտության չի կարա լինի։ Բայց եթե մայրը իր կաթնկեր զավակին, ուրանա քսի աղբը, ես քեզ պետք է չուրանամ, այդ է Աստված, այդ է Աստված, եւ ամեն բան արեց, Եվ ես երբ որ դժողքի անուն տալիս ես, Դաղաստանի անուն տալիս ես, փախնում են մարդիկ, որտեվ չեն ուզում լսեն, ինչի, որտեվ մարդու մեջ հանդիմանություն է գալիս, այդ մեղքի զգացմունք արթնանում է, ինքը իրան զգում է գիլթի, բայց չի ուզում լսի, որ ազատագրվի այդ գիլթի լինելուց, փախնում է Աստծուց։ Եվ այդպես էլ եղավ Ադամին, էլի, Ադամը ընկավ մեղքի մեջ, Աստված մանա գալի պարտեզի մեջ, ասում է Ադամ ուր ես, Ադամը չկա, պահկվել է։ Ադամ ուր ես, ուր ես, ուր ես, վերջ կցավ Աստված Ադամին, ասեց ուր ես խես փախել, ասեց բանա, մերկ եմ, ամաչեցի, բա ոնց եղավ մերկ եղավ, փողանակասի Եվային լսեց ասում այն քո տված կինը, մեղքը կցեց Աստծու վրա, չտայր սեն չեր լինելի, այն քո տված կինը, որ պետք է ինձ հարմար օգնական լիներ, օգնեց եւ ես ընկա մեղքի մեջ, եւ մարդը մեր կա գտնվել, եւ Հիսուս ինքը մեր կացավ, որպեսզի Ադամի որդիների մեր ամոթալի մերկությունը ծածկի, եւ ծածկեց։ Տեսեք հլը ինչ է ասում 13-րդ գլուխ 8 համարը։
անոր իշխանություն տրվեցավ սուրբերի հետ պատերազմնելու եւ անոնց հաղթելու բաները։ Անոր իշխանություն տրվեցավ բոլոր ցեղերի եւ ժողովուրդների եւ լեզուների եւ ազգերի վրա։ Անոր երկրպագություն պիտի լինի երկրի վրա բոլոր բնակողները, որոնց անունները աշխարհի սկիզբեն ի վեր մորթված գառնուկի կեն ազգերի մեջ գրված չի։ Ուրեմն բոլորը պիտի երկրպագեն նրան, ում անունը աշխարհի սկիզբեն առաջ մորթված գառնուկի կեն ազգերի մեջ գրված չի։ Նրան երկրպագություն պիտի անեն։ Հայցյան 13-ի 8-ը, նայք 17-ի 8-ը, կարծամ ձեզ, 17-րդ գլուխ 8 համար, այսպես ագրված։ Հրեշտակ ինձի ասավ, ինչու զարմացար, ես քեզ ասեմ այն կնոջ խորհուրդը, որ այն գազանի, որ զանիկայի վրա կկրե եւ 7 գլուխ ու 10 եղջյուր ունե։ Այն գազանը, որ տեսար կա ու չկա, բայց անդունդեն երելու ու կորուսը երթալու վրա է երկրի վրա բնակողները, որոնց անունները աշխարհի սկզբեն ի վեր կենաց գրքի մեջ գրված են, պիտի զարմանան, երբ տեսնեն այն գազանը, որ կա ու չկա, թեևս կա։ Հայտության 20:12 համարը եւ 15 համարի մեջ տեսեք ինչ է գրված։ 12-ը կարդամ։ Մեծ ճերմակ աթորմը տեսա, որուն վրա մեկը նստել էր, անոր երեսը երկրին ու երկին կփախան, ուտեղ չգտնվեցավ անոնց։ Տեսա պստիկ ու մեծ մեռելներ, որոնք Աստծո առջև կայնած էին, գրքեր բացվեցան, եւ ուրիշ գիրք մնալ բացվեցավ, այսինքն կյանքի գիրքը եւ գրքերի մեջ գրված մեռելները դարձվեցան իրենց գործերի համեմատ։ Հիմա գիրք են գրված, այսպես գիրք կարողա չի, գիրք ենք ասում, բայց հիմա կոմպյուտերով ո՞նց են իմանում ամեն ինչ։ Հիմա եթե մենք այսօր մարդկություն այս սիստեմն ունի, որ կարողանում է կառավարի, բաստված ինչ տեխնոլոգի ունի կամ սիստեմ ունի, եւ ասում է, եւ ծովը իր մեջի մեռելները տվավ, ովքեր ծովի մեջ են խեղտվել, պատերազմներ, նավեր կամ լողալուտ խեղտվավ, եւ ծովը իր մեջի մեռելները տվավ, եւ մահը եւ դժողքը, մեծատունը որտեղ էր, իրենց մեջի մեռելները տվին, ամեն մեկ իր գործերի համար դասվեցավ, եւ մահը ու դժողքը կրակի լիճի մեջ ձգվեցան, ասիկայի երկրորդ մահը։ Եվ ով որ կյանքի գրքի մեջ գրված չգտնվեցավ, կրակի լիճի մեջ ձգվեցավ։ Նաս համար կասմա Երանի սրանք վիժված լինեին ու աշխարհ չգային, որ իմանային այս բաները, ու իմանալով այդային դատվեին սրանք։ Ուրեմն շատ տեղեր է վկայում սրա մասին, շատ տեղեր է վկայում։ Բանը, կաթոլիկ եկեղեցի միած վարդապետությունն ունի, որ մի քիչ ծիծաղելի է, եւ ասում են խավարան կա։ Խավարանը, որ մարդը մեռնում է, գնում է այդ խավարան, խավարանում այնտեղ կարող ապաշխարի, հետո գնա դրախտ։ Բայց այդ տեսակ մի բան չեն կարդում մենք, ոչ էլ Հիսուսն ասեց, ոչ էլ այդ տեսակ մի բան խոսած Հիսուս, ասեց, որ տեսակ մի բան գոյություն ունի, այդ տեսակ մի բան չկա, Դա հնարված բան է, որով մարդիկ հավատում են, եւ այդ իրենց սրտի մեջ պահելով ուրախանում են, որ չանս ունեն փրկվելու, բայց այդ ձևով փրկություն չկա։ Հիմա դուք ընդունում եք, որ ապաշխարությունը ինչ լավ բան է, ասմա Եվանը, որ ապաշխարեցին, տեսնում եք, ապաշխարեցին, բայց ինչ արեցին ապաշխարությունով, մեր ներսը, մեր սիրտը փոխեցինք, կյանքի նկատմամբ, ապրելու նկատմամբ, մարդկանց նկատմամբ, մեր սիրտը տվեցինք Աստծո։ Աստված ձեզանից մեկից մի բան խլեց ապաշխարությունով, Աստված մեզանից խլեց դժողքը, մահը, դադաստանը, եւ մեզ տվեց կյանք հավիտենական, Քրիստոս տվեց, մեզ տվեց ամենալավագույն բաները տվեց, դա տվեց մեզի,
Բա նայեք հələ, տեսեք հələ, մարդը հիվանդ է, հիվանդանոցում պարկած է ու գիտի, որ ինքը պետք է մեռնի։ Բժիշկն եկել ասում է, որ այլևս օգնություն չկա, կարող է դուք մի 4-5 օրից ընկնեք կոմայի մեջ, դրան հաջորդելու է, ձեր ազգականներ ինչ որ կորոշեն, այո, եւ մարդուն պարզ ասում են, որ մարդ իր անելի կիմանա։ Պատկերացնում եք, այդ վիճակի մեջ մարդը մեռնում է, մարդը մեռնում է, մարդը մեռնում է, ու անօգնական, ոչ մեկ չի կարողանում քեզ օգնի։ Շենքեր ունես, հարստություն ունես, փող ունես, ոսկի ունես, արծաթ ունես, չի օգնում, ինչ ուզում ես արա, չի օգնում, դու մեռնում ես, մեռնում ես։ Քեզի միած ձերքա պետք, որ երկարի, նա այդ ձերքը երկարելա, նա եկելա, քեզ հախոսացելա, վկայելա, դու մերժել ես, այնքան ես մերժել, սիրտդ էլ կարծրացելա, ու միչե հիմա մերժ ու մարդը այդ վիճակի մեջ չի կարողանում ասի, մեղա Տեր Աստված։ Այդ մեր բանը, Սարգիս եղբայրը, ասում է իմ Ամոս հորեղբայրս, մեռնում էր, իրան մոտ եմ գնացել, ասում աղոտ եմ անում, ասում եմ, հորեղբայր Ամո, խոստովանվի ընդունի Քրիստոսին, ասում է ինձ նայես թուրքախոս աղ այդ մարդ, ասում է, օղլըմ չեմ կրնա, ինչ վատ բան է, չեմ կարում Հիսուսին ընդունում, մեռնում եմ, բայց ախե ուր գնաց այդ մարդը, ուր գնաց, բարք մեր Տիրոջը, որ մեզի բերեց կյանք եւ անմահություն, հույս, հավիտենական, իմացաք, տեսեք հլը, ամենավատ բանը ինչ է, որ մեր հետ կարա պատահի, մահը, ամենավատ բան ինչ կարա պատահի մեզի, աղքատությունը, սովածությունը, եւ մարդու ունեցվածքի, ստացվածքից կախված, ես կյանքից կախված չի, ապա Աստուծո կախված, երանելի են բոլոր այն ննջեցյալները, ասում են, որ առաջին հարության մեջ բաժին ունեն, բայց ավելի երանելի են բոլոր նրանք, ովքեր առանց մահ տեսնելու պետք է հափշտակվեն, եւ Տերը տա այդ օրվան մենք հասնենք, ինքը գա, հա, չեմ ուզում ասեմ, ես ռիսկով եմ, չեմ վախենում, ես էլ եմ վախենում, առանց մահ տեսնելու գնանք բոլորս երկինք ու մեր սիրելի Հիսուսին հանդիպենք, որին այդքան սպասում ենք եւ մեր հույսն ու կյանքը կապել ենք իր հետ, եւ բանը, Ժակ Հակոբյանը, բանաստեղ Ժակ Հակոբյանը մի հատ լավ օտանավոր ուներ եւ ասում էր, այն հոգացել է կհոգա օրերը տանցյալ ու գալիք, եթե դրած ես տիրոջ ափի մեջ ամուր, ամբողջ կու հույսն ու հոգիդ, քալե անհոգ, կհասցնե ան երկինք։ Աստված օրհնի ձեզ բոլորիս, ամեն։ Thank you.